Ջուբա խարթում Երևան չարթերային չվերթով Երևան հասած Բեռնատար օդանավը հայրենիք վերադարձրեց նոյեմբերի 4-ին հարավային Սուդանում ավիավթարի հետևանքով զոհված հայ օդաչուների մարմինները։ Ինքնաթիռը վայրեժ կատարեց ուշ երեկոյան։ Երևանից Մոսկվա նույն օդանավով ճանապարհը կշարունակի 6 հոգանոց անձնակազմի ռուս օդաչուն։ Ավիավթարի զոհերի մարմինները օդանավականից տեղափոխեցին դատաբժշկական կենտրոն, որտեղ հարազատներին սպասվում է ամենադժվարը՝ ճանաչման գործընթացը։ Հայաստան տեղափոխված անձնակազմի 5 անդամներն են՝ հրամանատար Գևորգ Թովմասյանը, երկրորդ օդաչու Սամվել Համբարձումյանը, բորտինժիներ Սամվել Մկրտչյանը, ավիատեխնիկներ Արմեն Անտոնյանն ու Սուրեն Պետրոսյանը։ Ավանասյան Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։